Գյուրջան կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շարք իրար հակասող մտքեր ասեցինք։ Առաջին հակասող մտքը հետևյալն է։ Դուք հայտարարեցիք, որ ձեր խմբակցությունը չի մասնակցելու քննարկմանը, որպեսզի մոտավորապես ասած հետևյալներ մասնակցությամբ չլեգիտիմացնի թեման։ Եկել եք օրակարգի քննարկման ժամանակ քննարկեք այն, ինչը դուք հիմա պատրաստում եք բոյկոտել։ Եթե ասելիք ունեք, մնացեք ասեք։ Կամ եթե լեգիտիմացնում եք դրա մասին խոսելով, լեգիտիմացրեցիք արդեն։ Հաջորդը, ասում եք, եթե Ադրբեջան, բա որ Ադրբեջանը չվավերացնի, չվավերացնի, թող չվավերացնի, չի վավերացնի, ուժի մեջ չի մտնի սա։ Ինչն է խնդիրը, այսինքն եթե մենք հիմա վավերացնենք, պարզվի Ադրբեջան չի վավերացնում, այդ համաձայնությունը կհամարվի տեղի չունեցած, վերջ։ Հաջորդ հարցը, եթե դուք պնդում եք, համենայն դեպս երեկել, երբ որ քննարկում էր հանձնաժողովում, նայում էի, ձեր պնդումն էնա, որ սա վատ բան է Հայաստանի համար, այսինքն այս կանոնակարգը ըստ ձեզ, չգիտեմ, դավաճանական է, կոլաբորացիոնիստական է, վտանգի տակ է դնում Հայաստանը։ Լավ, եթե դա վատ բան է մեր համար, ինչի՞ չպետք է վավերացնի Ադրբեջանը ձեր դրամաբանության շրջանակներում։ Հաջորդը, որ ասում եք, բանը, բա որ վերապահումներով վավերացնի։ Պարոն Ռուստամյան, վերապահումներով վավերացնում են, ասենք, միջազգային կոնվենցիաները, երբ որ մի 100 երկիր դա ստորագրում է, վավերացնում է, ինչ որ երկիր մի մասով վերապահում է անում, ասում է, իմ մոտ սա չի գործելու։ Երկում համաձայնության մեջ բանը վերապահումը ո՞րն է։ Չի դա տրամաբանական չի, որտեղ եթե երկու կողմի արդ այդ բան են պայմանավորվում, մեկը չի կարող ասել, գիտեք ինչ կա, սրա կեսը ես չեմ իրականացնում։ Բայց կրկին գլխավոր միտքը հետևյալն է, դուք գալիս ենք ինչ-որ զայրացած մի բան եք ասում, որպես տիեզերական ճշմարտություն, բայց պարզ չի ձեր ասացի տակի միտքը ո՞րն է։ Հարց եմ տալիս, հիմա մենք վավերացրեցինք, ասենք թե Ադրբեջան չվավերացրեց, դրա ռիսկը ո՞րն է։ Բայց ռիսկը ո՞րն է, հարցիս պատասխանեք, ռիսկը ո՞րն է։ Մեր օրենսդրության մաս ո՞նց է դառնում, եթե այդ համաձայնագիրը ուժի մեջ է մտնում, երբ որ երկու կողմերը ներպետական ընթացակարգերը անցնում են, փոխանակվում են, չեն փոխանակվում, տեղեկացնում են միմյանց դրա մասին։ Շնորհակալություն։ Հարուստանան, հիմա կողմնորոշ։ Եթե ցանկություն ունեք շարունակել բանավեճը, հրավիրում եմ ձեզ ներկա լինել հիմա հարցի քննարկմանը։ Հիմա մտել եք բանավեճի մեջ, թե դուրս եկեք, ուզում եմ։ Այսօր բայսօրի չեք։ Հիմա բայց ինչով եք զբաղված։ Հա, հասկացա, լավ, վսո, հասկացա, հիմա բացատրում եք ինչի չեք, հասկացա, բարի։